Սեպտեմբերի 5-ին Վանում Աղթամար կղզու Սուրբ Խաչ եկեղեցում պատարագ մատուցվեց։ Ամենամյա արարողությունը կատարվում է 2010 թվականից։ Ամեն սեպտեմբերի 2-րդ Խաչի տոնին նախորդող Կիրակի օրը։ Շուրջ 95 տարվա դադարից հետո թուրքական իշխանությունները արտոնել են պատարագները հայ առաքելական եկեղեցում նպաստելու համար զբոսաշրջությանը եւ Վան քաղաքի հանրահռչակմանը։ Այդ օրը Հայաստանից, Սփյուռքից, Թուրքիայի տարբեր վայրերից հազարավոր ուխտավորներ են ներկա գտնվում պատարագին։ 2015-ից 2017-ը շուրջ եռամյա դադար է եղել Վանի շրջանում քուրդ զինյալների եւ թուրքական զինուժի միջև պարբերական բախումների պատճառով։ Ինչպես ամեն տարի այս սեպտեմբերին եւս պատարագը մատուցելու համար Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունից ուխտավորների եւ հոգեվորականների խումբ է մասնակցել արարողությանը։ Պատարագը մատուցել է Շնորք Աբեղա Տոնիկյանը։ Սուրբ Խաչ երբեմնի հայրապետանիստ տաճարը կառուցվել է 10-րդ դարասկզբին Գագիկ Արծրունի թագավորի հրամանով։ Եկեղեցին կառուցել է հայտնի ճարտարապետ, նկարիչ եւ քանդակագործ Մանուելը։ Աղթամարն այն եզակի կառույցներից է, որտեղ որմնանկարները համեմատաբար ամբողջական են պահպանվել։ Տաճարի պատերը դրսից կրում են պատկերախանդակների 6 գոտիներ, այլաբանորեն փառաբանում են արաբական տիրապետության դեմ հայ ժողովրդի պայքարը, քրիստոնեությունը, Արծրունյաց տոհմի մեծերին, հայ շինականի խաղաղ կենցաղը, ներկայացնում դարերից եկող հավատալիքներն ու պատկերացումները։ Մի քանի դար այստեղ է գործել Աղթամարի կաթողիկոսարանը, որի վերացումից հետո վանքերն ու եկեղեցիներն անցել են Պոլսի հայոց պատրիարքարանին։ Կղզին եւ եկեղեցին լքվել են 1915 թվականին հայոց ցեղասպանությունից հետո։ Թուրքիայի մշակույթի եւ զբոսաշրջության նախարարությունը 2005-ին ձեռնարկել է Սուրբ Խաչ եկեղեցու վերականգնման աշխատանքները պետբյուջեի հաշվին։ 2007-ին եկեղեցին բացվել է իբրև թանգարան։ Մի քանի տարի հետո տարին մեկ անգամ պատարագ է կատարվում։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։